Mehr, ուղակի այս պահին և այս մի քանի ժամը նորից համոզվելու կարիք չունենք մենք, բայց նորից առերեսվեցինք և բայց կհաղթարենք, դա էլ կհաղթարվի, ոչինչ, հիմա դեռ դրա ժամանակը չէ, առերեսվեցինք դարձյալ ոստիկանական շարքերի և հատկապես նրանց ղեկավարության ստի և վախկոտի իշխանության ներքո ապրող ԿՄԱՀ-ով շարժվող ուղակի, ինչ ասեմ, շարքերի, կամակատարների, դժբախտաբար իրենք ծառայում են այդ մեկ մարդում և այդ մարդու համար էլ միակ իր այսպես կոչված կաշին պահելու հենարանը մնացել է ոստիկանությունը։